Visca Barça եւ Visca Catalunya, այսօր դե ես գամ, մենք այսօր կնկարենք վիդեո։ Այսօր մենք կքննարկենք Բարսա Սելտիկ Լա Լիգա 32-րդ տուրը։ Գնացինք։ Խոսքերը ավելորդ են, ռեմոնտադա։ Այսօր մենք կատարեցինք այն, ինչ որ չկարողացավ անել Ռեալը։ Ոյ, կներեք։ Շպիոնիրո գոլուբիրո, ոյ կներեք։ Խաղը ընդհանրապես դեպի Բարսային չէ թվում ու նենց էր թվում, որ սա Սելտան մեզ ռազգրոմ կոտրելու է, բայց նրանց մոտ դա չստացվեց, այսինքն մենք հետամնացին կոտրի մի արեցինք։ Լավ, առաջին գոլը խփեց Ֆերան Տորրեսը, մեր սիրելի Ֆերան Տորմզը անցավ, ինքը խփեց ու всё, դե ես ինդիվիդուալկի վրով խփեցինք ավելի։ Հետո ինչ որ էշություն է կատարվում պաշտպանությունում, Շենսնին չի հասկանում Կուբարսիի հետ ու Շենսնիի ձեռի տակով անցնում է գնդակը ու Բորխա Իգլեսիասը գոլ է խփում ու էլի Բարսայի մոտ է գնդակը հայտնվում ու մենք գնում ենք խփելու երկրորդ գոլը։ Առաջին թայմը ավարտում է այդպես ու անցնում ենք երկրորդ թայմին։ 52-й րոպեն է ու մենք գոլ ենք բաց թողում։ Հիանալի Դե Յոնգ, հիանալի Ինիգո Մարտինես, հիանալի Կունդե, հիանալի Շենսնի, հիանալի պաշտպանություն։ Ես չեմ հասկանում, խի ինքը Ինիգո Մարտինեսին պահում, вообще խաղում, խի ինքը զամեն չի անում, որտեղ իմ համար ինքը կարող է սկզբի սեզոն, առաջին մասում սեզոնի լավ էր խաղում, կարող է չլավ էր խաղում, բայց հիմա նրա մոտ ավելի վատ է ստացվում։